Հաղորդման ինֆորմացիոն հովանավորն է հայեր.com ինտերնետային կայքը։ Հայեր.com իմ ու քո նոր աշխարհը։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, մեր հիթերը նախագիծն է եւ ես այսօր կվարեմ ձեզ համար տասնյակը։ Մինչև տասնյակին անցնելը հիշեցնեմ, որ 2500 կարճամարին հավաքում եք հիթ բառը եւ տեսալովակի թիվը։ Իսկ այժմ ձեզ համար ես կներկայացնեմ տասնյակը։ Թեկնածու տեսալովակ Սոֆի Մխեյան, երգը նվիրվում է բոլոր մայրերին։
10-րդ հորիզոնականում յուրահատուկ երգչուհի եւ նոր ոճով ներկայանում է Վելիզան։ Ամեն ինչ նորմալ է։ Այո, իհարկե։ Դե ինչպես պայմանավորվեցինք, բարև արևը։ Իներ հորիզոնական անչոք։
Մտնել եմ ես չկաս կողքիս, փնտրում է քեզ իմ խեղճ հոգին, ուր գնացիր, ում սիրեցիր, անմիտ իմ սիրտը կոտրեցիր, եթե ուզում ես հուշ դառնալ, կուզեմ քնից իմ չարթնանալ, եթե ուզում ես հուշ դառնալ, կուզեմ քնից իմ չարթնանալ, քանի հոգիս գիտես սպասել, դեր սիրտը իմ գիտես սիրել, մի պադուկ անգար ետնայիր, կես կներեմ միայն արի, հոգուտ խորքերն եմ ես ուզվում, եվ ինձ այնտեղ էլ չեմ տեսնում, ավախ ուրիշն է քո սրտում, եվ հույսն է իմ վերջին մարում, կգա մի օր սիրտը թանկած, ոչ կյանք տալու եք ես մի հարց, ինչու գոսերը կորցրեցիր, անմիտ իմ սիրտը այրեցիր, կես մնացին միայն հուշեր, եվ կես կանչող սիրո խոսքեր, կես թողեցի սիրո հուշեր, ես կանչող սիրո խոսքեր, քանի հոգիս գիտես սպասել, դեր սիրտը իմ գիտես սիրել, մի պադուկ անգար ետնայիր, կես կներեմ միայն արի, հոգուտ խորքերն եմ ես ուզվում, եվ ինձ այնտեղ էլ չեմ, ավախ ուրիշն է քո սրտում, եվ հույսն է իմ վերջին մարում։ Հոգուս խորքերն եմ ես ուզվում, եվ կեզ այնտեղ էլ չեմ տեսնում, հիմա ուրիշն է իմ սրտում, եվ սիրտն է իմ կրկին ապրում։ Հուսյար թորիզանականում է ինձ շատ լավ ընկեր Ջոնի Կարապետյանը, որ ներկայացնում է խենտ-խենտ իր նոր երգը։ Քո աչկերով դու ինձ գերեցիր, խելքու միտքը ստեղից հանեցիր, սուտ խոսքերով դու ինձ խաբեցիր, խենթի նման թողիր գնացիր, աչքիս առաջ ենքան մանեկար, չհասկացա դուր ես ոնց եկար, գիշեր ցերեկ հետ ես մանեկար, հերես առած աղջի դուրս եկար, խենթ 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 ու խելագար ես, բայց մեկ է ես սիրում եմ կեզ, խենթ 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 ու խելագար ես,
քեզ ապրել, ուզում եմ քեզ խնդի պես սիրել, դու լավ գիտես թե ինչ ես արել, բայց կարող եմ նորից քեզ ներել, կոնե ասա թե ինչ ես ուզում, միթե սերս էլ քեզ չի հուզում, ամբողջ օրը քեզ եմ համոզում, բայց տեսնում եմ մենակ երազում, խենտ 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 ու խելագարես, բայց մեկ է ես սիրում եմ քեզ, խենտ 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 ու խելագարես, բայց մեկ է ես սիրում եմ քեզ, խենտ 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 ու խելագարես, բայց մեկ է ես սիրում եմ քեզ, խենտ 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 ու խելագարես, բայց մեկ է ես սիրում եմ քեզ. Յոթերորդ հորիզոնականում է գտնվում Հայկ Կասպարովը, դիտեք։ Իննավում հիմա կանգնած եմ ես, ու կյանքի ծովում լողում եմ տես, և հերվիս փչող քամին մեկ տեղ, օրորվում է սերը մեր անմեղ, այն պահել եմ իմ սրտում թաքում, ու թաքցրել եմ միշտ նախանց մարդուց, բայց արի ու տես սերն այդ մաքուր, ձեռքն է համբուրում չկա մարդու, ում ես հավատամ, և ում գիշերներին գերի դառնամ, սիրտն իմ ալեկոց փոքրիկ օվկյան, և դու այնտեղ անպաշտպան, և ում կհանդիպեմ, և ում հոգուլարին ես կդիպչեմ, ում կասեմ դու իմն ես Հավիտյան, դա դու ես միան. Բայց իմ որոշումը մեկ ընդմիշտ, կդարձնի մեր կյանքն ու օրը ճիշտ, այս խաղում գուցե մենակ մնամ, թե եվ կես պարտվեն է ինձ նման, իմ երազանքի թե վերը լայն, կես նվիրեցի ես լուր անձայն, բայց դա քիչ էր կես դատար պատրանք, սիրտներին կես պետ որպես խապկանք. Ես հավատամ, և ում գիշերներին գերի դառնամ, սիրտն իմ ալեկոց փոքրիկ օվկյան, և դու այնտեղ անպաշտպան, և ում կհանդիպեմ, և ում հոգուլարին ես կդիպչեմ, ում կասեմ դու իմն ես Հավիտյան, դա դու ես միայն, իմ մտքում ապրող բոլոր, բոլոր երգերը մեր սուրում սնված բոլոր, բոլոր խոսքերը քեզ եմ նվիրում հավերժ, ապրում ես իմ մեջ, ու ես քեզ կասեմ բոլոր սիրոդողերը ու կիսաթողած բոլոր անգին պահերը, քեզ եմ ես տալիս անհետ ու այդ
ուրում գիշերներին գերի դառնամ սիրտի մալեկոս հոգի կովկյան եւ դու այնտեղ ապաշտպան ում կհանդիպեմ եւ ում հոգուլարին ես կդիպչեմ ում կասեմ դու ինձ ես հավիտյան դա դու ես միան Նորից կներկայացնեմ մի շատ լավ երգչի, շատ լավ ընկերոջ, որի անունն է Նարեկ Բավեյան։ Վայելեք։ Հորիզոնական Նարեկ Մեծայք
ես փորձում եմ ենքան միջև իմ ոտ ստացվի լիկը բաց տեղ կարով պիտի լերացվի իմ ռեպը թեք կետ մեր է սաս պարեզում մարդ էլ կա որ ասում ա որ ռեպը ինչ չի սազում ես մտածում եմ որ մարդը պիտի անի են ինչում ինքը վստահ ու համարում ա իրենը իսկ ես վստահ եմ որ գտել եմ իմ տեղն ու դեղը մարդ էլ կա չի հասկանում իմ ռեպը ի դեպ Ես գում եմ, որ պիտի դուրս գա կուտակվածը Որ լրացնի են բացը, որ չորացնի են թացը Որ ճաշացել ա մեր երկրում ու ինտելեկտականում Բայց դե դրան էլ են ռեպասում Իմ մտքերը բազմազան ու կարծես թե անվերջ Որ մեկ մի խառնում գցում են մտածմունքի մեջ Նորմալ ա, նորմալ ա, նորմալ ա երևի Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ հավասար Երևի վերևից մի օր ես կնայեմ իմ Դակը մեր բակ ես փոքր երազանքը Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ ավասար Երևի մի օր նստացան պիտար Գրենք մի երկ ես ու Թուպակը Ես կարծես թե գտել եմ մեխանիզմի սկիզբը Կարծես թե պարզել եմ թե որն է միսյան Ես օրվա մեծ մաս աշխատում եմ իրոք Մենակ թե շատ շատ արևանները բողոք են Իմ մեջ հավաքվել են տարիների գնդիկները Գիտելիքներս քիչ է սրտումս են հիմքերը Իմ երկերը գիրքս ես ու դեղին գրիչս Մաքրում ենք իմ մեջ գոյացած այդ սև լիճը Բայց էլի քիչ ա ինձ էլի էլի քիչ ա ինձ Ասում եմ ես ինձ ու սկսում եմ նորից Որ թվ ամեն օր ամեն բացված մի օր լցվում ա իմ մեջ ու գրում եմ ես նորը Երբ փոքր էի դժվար թե մեկը կարար ասել Որ կհայտնվե ես ասպարեզում ու կվայել էի սեր Նորմալ ա Normala, normala երևի Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ հավասար Երևի վերևից մի օր ես կնայեմ իմ Դակը մեր բակ ես փոքր երազանքը Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ հավասար Երևի մի օր նստացան պիտար Գրենք մի երկ ես ու Թուպակը Մարդիկ իմ տարիքում արդեն ընտանիք են կազմում Մարդեն ներեխեքը սովորում են մանկապարտեզում Կամ օրինակ իմ հերին ու մերը 23-ում Ունեն իրեք տղա ես եմ Ֆելոնա Գորնա Իսկ ես էս պային նստած ստուդիայում աթոռին Փորձում եմ հանգ գտնել ես սա թորբարին Ու սուտ կասեմ հիմա որ լուրջ ընկերուհի ունեմ Որ ես սիրում եմ իրան ինքը ինձ չէ Ես մտածում եմ մենակ իմ գործի մասին Կարող այդ իսխալը ու պետ չի իրար հետ կապել Ուղղակի ճիշտը որ ասեմ ուզում եմ սպասեմ Որ ինքը լսի երգս ու զանգի գա ստեղ Բայց դե էդ է լուրջ չի մի խոսքով չգիտեմ Չեմ ուզում մեկին ման գան գան որ գտնեմ Նորմալ ա, նորմալ ա, նորմալ ա երևի Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ հավասար Երևի վերևից մի օր ես կնայեմ իմ Դակը մեր բակ ես փոքր երազանքը Երևի վերևում ինձ լավ են հասկանում իմ հետ հավասար Երևի մի օր նստացան պիտար Գրենք մի երկ ես ու Թուպակը Չորթ հորիզոնական Անդրե և Սերինը։ Մի կասիլ արձունք, ես չեմ ուզում տես
Երրորդ հորիզոնականում գտնվում են Սարգիսը եւ Անահիտը, քվեարկեք նրանց օգտին։ Ցանկաց գրկեց ու ասաց հոգնել եմ ես քեզանից ու մենակ եմ հիմա իմ սերը չկա բոլորը ասում են ինձ դիմացի մի քիչ իմացիր որ շատ շուտով պիտի փոխվի ընթացքը քո կյանքի Քելեն անցայն անտես դու մի վահապի միշտ կողքին վատի լավը կա դու մի այն այնտես դիմացի մի քիչ իմացիր որ շատ Երկրորդ հորիզոնականում է հայտնվել Քրիստինե Պեպելյան իր սիրելի երգով։ Ցիտուչը կա սիրելիս
ես ինձնից շատ չգիտեմ սիրելիս, չէ որ մենք երդվեցինք, որ լինենք անբաժան, խոստումները դուր մնաց սիրելիս, միթե չկա բարի Աստված դուր իմ յարի, Եվ այսպես մնացի, ոչ մի սեր չընտրեցի, սպասում եմ սիրելիս, երազներից լուսով, սպասեցի քեզ հուսով, դու չգաս սիրելիս, ծաղիկներն արտացան, կրունկներ անցան, դիտեցինք 10 տեսահոլովակներ եւ մինչ առաջին հորիզոնականին անցնելը վերիշենք բոլոր 10 տեսահոլովակները։ Հիթ 11 Սոֆի Մխեյան, Հիթ 10 Վելիզա, Հիթ 9 Անչոք, Հիթ 8 Ջոնի Կարապետյան, բայց մեկ է ես, սիրում եմ քեզ, խեմ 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 ու խելագարես, Հիթ 7 Հայկ Կասպարով, Եվում գիշերներին գերի դառնամ, սիրտի մալեկոց փոխիկով կյան, Եվ դու այնտեղ անպաշտպան, Հիթ 6 Նարեկ Բավեյան, Հիթ 5 Նարեկ Մեծ Հայկ, Հիթ 4 Անդրե և Սերինե, Հիթ 3 Սարգիս Անահիտ, Հիթ 2 Քրիստինե Պեպելյան, Ամպրոպը որոտաց, արտացա երազից, հնդրեցի դու չկան սիրելիս, Առաջին հորիզոնականում է գտնվում Դավիթ Թուջարյանը, իր բավոր ասում է իր տեսահոլովակով և երգով։ Տեսահոլովակը նկարահանել է Արագ Ասոյանը, երգի հեղինակն է Գայան Աստվածատրյանը և գործիքավորել է Լևոն Թուջարյանը։ Ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել այս տեսահոլովակի և երգի համար։
Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր որ քվեարկել են իրոք այս տեսալուվակի օգտին, և շնորհակալություն մեր հիթեր նախագծին։ Դեպ ասեմ, որ հաջորդ շաբաթ իմ տեղում կանգնած կլինի այն երգիչը, ում տեսալուվակը, որ կհայտնվի առաջին հորիզոնականում։ Երևան TV-ի եթերում մեր հիթեր նախագիծներ, միշտ ձեր Դավիթ Թուջարյան։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, ես Դավիթ Թուջարյանն եմ, այսօր ուզում եմ ներկայացնել օրը ցերեկով։ Վայ, արա լավ էլի, արա ես չիլնի սենց ընկերորը։ Ես արդեն այն չեմ, ես արդեն ցվայն եմ։ Եվ շուտով տրային կլինեմ, չէ՞։ Հաղորդման ինֆորմացիոն հովանավորն է hayer.com ինտերնետային կայքը։ hayer.com Իմուքո նոր աշխարհ։